Իրավական շաբաթ։ Նոր գործիք կրթությունից դուրս մնացած երեխաներին հայտնաբերելու եւ դպրոց վերադարձնելու նպատակով։ Խոցելի խմբի երեխաների կրթության խնդիրները Հայաստանում, ինչպես է կազմակերպվում նրանց կրթությունը։ Յուրաքանչյուր երեխա կրթվելու իրավունք ունի։ Սահմանադրորեն ամրագրված այս իրավունքից, սակայն ոչ բոլորն են օգտվում։ Կան բազմաթիվ երեխաներ, որոնք ոչ միայն կիսատ են թողնում կրթությունը, այլև ընդհանրապես չեն հաշվարվում դպրոցներում։ Աստղիկ Կարապետյանը կպատմի, թե ինչ քայլեր է ձեռնարկում պետությունը այս երեխաներին դպրոց վերադարձնելու ուղղությամբ։ Մանրամասն ռեպորտաժում։ Եթե նույնիսկ մեկ երեխա մեր երկրում դուրս է մնում կրթությունից, դա արդեն լուրջ է։ Կրթության և գիտության նախարարությունը հաշվառում է կրթությունից դուրս մնացած միայն այն երեխաներին, ովքեր գոնե մեկ անգամ դպրոց հաճախել են, և այս երեխաների թիվը տարեստարի նվազում է, սակայն կան երեխաներ, ովքեր երբևէ չեն էլ գրանցվել որևէ դպրոցում։ Խնդիրը նա, որ հստակ վիճակագրություն չկա, և բոլոր կառույցները, միջազգային տեղական կազմակերպությունները բոլորը այդ հարցն են բարձրացնում, որ հստակ վիճակագրություն չկա եւ նաեւ չկա այդ սահմանումը, թե ինչ նշանակում կրթությունից դուրս մնացած երեխա։ Էդուարդ Իսրայելյանը նշում է, որ տարիներ առաջ արված ուսումնասիրությունը ցույց տվեց, որ երեխաների մի զգալի մասը չի կրթվում աշխատելու պատճառով։ 2016 թվականին Ազգային վիճակագրական ծառայությունը եւ աշխատանքի միջազգային կազմակերպությունը համատեղ ուսումնասիրություն կատարեցին աշխատող երեխաների հետ կապված։ Պարզվեց, որ Հայաստանում կա 52,000 աշխատող երեխա, նրանցից շատ-շատերը իրենց կյանքի առողջության համար վտանգավոր պայմաններում են աշխատում, ինչը անթույլատրելի է, եւ գիտեք, որ Հայաստանը վավերացրել է երկու կոնվենցիա եւ նաեւ մեր տեղական օրենսդրությունն է դա արգելում, բայց ինչն է կապված սրա հետ, որ երբ երեխաները աշխատում են, նրանցից մեծ մասը աշխատող երեխաների կրթությունից դուրս են մնում։ Արտակ Պողոսյանի խոսքով դպրոցներում չհաշվառված, այնպես էլ կրթությունը կիսատ թողած երեխաներին հայտնաբերելու եւ դպրոց վերադարձնելու ուղղությամբ քայլեր սկսվել են դեռևս 2014 թվականին։ Այդ նպատակով պետք է ասեմ, որ կրթության և գիտության նախարարությունը UNICEF-ի հետ համատեղ մշակեցին պիլոտային ծրագիր դպրոցից դուրս մնացած երեխաների հայտնաբերման ծրագիրը և իրականացրեցին Լոռու մարզում 2014 թվականին, որքան հիշում եմ, ամբողջ տարվա ընթացքում, և հայտնաբերեցին որոշակի երեխաներ, հա, քանակով երեխաներ, որոնք չէին հաճախել դպրոց, բայց այդ երեխաների պետք է նշեմ, որ 99%-ը, այսինքն մեծամասնություն 99%-ը, դա այն երեխաներն էին, որոնք ժամկետի ուշացումով էին, այսինքն 6 տարեկանը լրանում էր տվյալ ուսումնական տարում, բայց ծնողները ինչ-ինչ պատճառներից ելնելով երեխաներին չէին բերել դպրոց։ Սակայն այս նախաձեռնության իրականացման համար դժվարություններ ստեղծվեցին փաստաթղթերը, գրությունները միմյանց փոխանցելու տեսանկյունից։ Առաջարկեցի ստեղծել էլեկտրոնային կառավարման համակարգ, որը կհեշտացնի տեղեկատվության փոխանակումը մարմինների միջև, կլինի միասնական աշխատանքային դաշտ, որտեղ շահագրգիռ կազմակերպությունը կարողանան տեսնել, հա, ինչ է կատարվում կոնկրետ պահի դրությամբ, քանի երեխա կա, որոնք ինչ-ինչ խնդիրներով դպրոցներում չեն, և նաև հետևել գործընթացին, թե ինչպես կարելի է երեխային վերադարձնել ուսումնական հաստատություն և համոզված լինել, որ երեխան ուսումնական հաստատությունում է։ Այս տարվա սեպտեմբերին նոր հարթակը կիրառելի կլինի Լոռու մարզում։ Կհայտնաբերվեն, թե առաջին դասարան չհաճախած, թե ուսումը կիսատ թողած երեխաները, ինչպես եւ կվերահսկվեն դպրոցից դուրս մնալու ռիսկի տակ գտնվող երեխաները։ 2018 թվականից էլեկտրոնային կառավարման այս հարթակը կգործարկվի ամբողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի հանրապետությունում խոցելի խմբի երեխաները հաճախ չեն ստանում անգամ միջնակարգ կրթություն։ Սոցիալապես անապահով և հաշմանդամություն ունեցող երեխաները, ինչպես նաև անչափահաս դատապարտյալները շատ ժամանակ զրկվում են դասապրոցեսին մասնակցելու իրավունքից։ Թեմային անդրադարձել է Ալիսա Չիլինգարյանը։ Մանրամասները ռեպորտաժում։ Յուրաքանչյուր երեխա անվճար կրթություն ստանալու իրավունք ունի։ Այս մասին նշվում է ՄԱԿ-ի երեխաների իրավունքների մասին կոնվենցիայում, սակայն խնդիրն այն է, որ այս դրույթը հաճախ չի կիրառվում։ Փաստաբան Զարուհի Հայրապետյանը մարդու իրավունքների պաշտպանի 2015-16 թվականների տարեկան զեկույցից ներկայացնում է, որ սոցիալապես անապահով 191 երեխա դպրոց չի հաճախել, որոնցից 87-ի դեպքում ծնողները թույլ չեն տվել։ Հաշմանդամության պատճառով դպրոց չեն հաճախել 16-ը, հարկադրված աշխատանքի պատճառով երեխաներ ևս կան։ Սրանք միայն պաշտոնական
տվյալներն են։ Կա նաև ստվերային հատված, քանի որ հստակ թվականակ հնարավոր չէ նշել, թե քանի երեխա է դուրս մնացել կրթությունից։ Ինչպես գիտենք, պետությունը մասնավորապես ապահովում է, նախատեսում է համապատասխան ծրագրի շրջանակներում, որ սոցիալապես անապահով ընտանիքի երեխային, անչափահաս երեխային տրամադրում է տարեկան օգնություն առաջի դասարան գնացող երեխայի մասին, ընդ որում խոսքը միայն։ Ընդ որում այդ առաջի դասարան գնացող երեխայի օգնության գումարն էլ կազմում է 25,000 դրամ։ Միայն առաջի դասարան գնացող, իսկ ինչի միայն առաջի դասարան, ինչի ծախսը, դպրոցական ծախսը, արդյոք միայն առաջի դասարանով է պայմանավորված, որովհետև յուրաքանչյուր տարի, չէ՞ որ դա աջակցություն է երեխաներին, որպեսզի երեխաները կարողանան այդ կրթության իրենց իրավունքի ապահովում իրականացնել։ Իրավական կրթության վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոնի տնօրենի տեղակալ Գայանե Հովակիմյանը նշում է, որ եթե մինչև 2014 թվականը անչափահաս դատապարտյալ երեխաները ևս ստանում էին հանրակրթական ծրագրով կրթություն, ապա ներկայումս դա այդպես չէ։ Դրա փոխարեն գործում են արհեստագործական մի քանի խմբակներ, որոնք երեխաներին ըստ ցանկությամբ են ընտրում և հաճախում։ Եթե խոսենք հանրակրթության մասին, ապա ներկա պահին մենք չունենք հանրակրթության ապահովում ապահովյան քրեակատարողական հիմնարկում, որտեղ պահվում են կալնավորված և դատապարտված անչափահասները։ Ընդհանուր առմամբ երեխաները ներկայում գիտեք թիվը նվազ էր, բավականին ցածր և իհարկե դա լավ ցուցանիշ է, ներկա պահին մենք ունենք 3 երեխա, բայց իհարկե շարժ կա, օրինակ, եթե նայենք հունվարից, հա, մինչ այժմ 13 երեխա անցել է, եղել է անազատության մեջ Աբովյան քրեակատարողական հիմնարկում, դրանց մի մասը ազատվել է պատժից, մի մասը տեղափոխվել է չափահասների համար նախատեսված քրեակատարողական հիմնարկ, և մյուս մասի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց փոխարինվել է։ Օրինակ, երբեմն խնդիր ենք ունենում, որ երեխաները տարաճանաչ չեն, ունենք խնդիր բավականին հաճախ է լինում, որ երեխաները հայտնվում են Աբովյան քրեակատարողական հիմնարկում և պարզ է դարձնում, որ իրենք կրթությունից դուրս մնացած երեխաներ են, տարիներով, հա։ Այս դեպքում մեզ համար խնդիրը արդեն հենց բազային, օրինակ, տարական գրագիտության ապահովումն է, և մենք արդեն այս սեպտեմբերից մեր հիմնարար ծրագրի մեջ ներառել ենք նաև տարական գրագիտություն։ Քիչ չեն նաև դեպքերը, երբ կրթական ծրագրից օգտվելուց զրկվում են նաև հաշմանդամություն ունեցող երեխաները։ Դեռևս 2010 թվականին Հայաստանի Հանրապետությունը միացել է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիային, որով էլ պետությունը ստանձնել է ապահովել այդ երեխաների կրթության իրավունքը։ Ներպետական օրենսդրությունը քիչ թե շատ, հա, սահմանել է հատուկ դպրոցներ, որտեղ հատուկ դպրոցներ են երեխաների համար նախատեսում հաճախելության մասով։ Նաև ունենք համապատասխան նորմ, որ սահմանում է հարկ եղած դեպքում այն երեխաները, ովքեր որ չեն կարողանում տեղաշարժվել, տանից առհասարակ չեն կարողանում դուրս գալ, որպեսզի ուսուցիչները տան այդ կատարեն, այսպես ասած, և դասավանդման պրոցեսը այդպես տեղ ունենա։ Սակայն մենք այստեղ խնդիր ունենք կիրարկման տեսանկյունից, արդյոք որքանով է այդ ամենը իրականում իրականացվում։ Ինքս սկսած այն հանգամանքից, որ ես ըստ էության չեմ լսել ու պրակտիկապես, հա, չեմ հանդիպել այնպիսի դեպքի, որ ուսուցիչը տնայց կատարի հաշմանդամություն ունեցող երեխայի մոտ, որպեսզի համապատասխանաբար այդ կրթության իրավունքի ապահովումը իրականացվի, այսինքն պետական հաստատության հաշվին, ոչ թե ծնողի նախաձեռնությամբ։ Քրեակատարողական հիմնարկի դեպքում որպես կարևոր և առաջնային սկզբունք է համարվում այն, որ ոչ թե հաշվի է առնվում երեխաների թիվը, այլ կարևորվում է յուրաքանչյուր երեխայի կրթության իրավունքը։ Հիմա ներառական կրթության կոնցեպտն է զարգացվում, գնում առաջ տարվում, և շատ կարևոր կոնցեպտ է, ներառական կրթությունը ներառելու է իմ կարծիքով, և նաև դա մասնագիտական փորձն է ցույց տալիս պրակտիկան միջազգային, որ ներառական կրթությունը միայն չի ենթադրում ֆիզիկական և մտավոր հաշմանդամություն ունեցող երեխաների ներառում կրթության մեջ, դա ներառում է ընդհանրապես կրթության մատչելության հետ խնդիր ունեցող երեխաների ներառում հանրակրթության մեջ։ Այսինքն այս պահին երեխան անազատության մեջ է, իրեն մատչելի չէ քաղաքային դպրոցը, հա, մատչելի չէ, որովհետև ինքը օրենքով ունի սահմանված կամ պատժամիջոց կամ կալանավորման մեջ է, և երեխային պիտի լինի հասանելի կրթությունը։
Մասնագետը նշում է, որ այս պարագայում կարելի է կիրառել նաև տնային պայմաններում կազմակերպող ուսուցման մոդելը, տվյալ դեպքում ուսուցիչները խցերում երեխաներին դասավանդել։ Նշենք նաև, որ ոտնահարվում են նաև մարզերում բնակվող երեխաների իրավունքները, քանի որ եթե 2-3 գյուղին 1 դպրոց է տրամադրվում, ապա հաճախ փոխադրամիջոց չլինելու պատճառով երեխաներն ամենուր մի քանի կիլոմետր են ոտքով անցնում։ Եղանակային վատ պայմանների դեպքում դպրոց չեն հաճախում, իսկ պետությունը պարտավորվում է ապահովել նաև կրթության կազմակերպումը։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։